Fortuna եթերում լրատվության ժամ է, դուք դիտում եք մոլորակի հիմնական թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես այսօր գիտելիքի աշնան առաջին օրվա և մոլորակ լրատվականի ծննդյան օրն է։ Շնորհավորելով բոլոր տոների կապակցությամբ նախ անդրադառնանք օրվա գլխավոր տոնի գլխավոր բարեմաղթանքներին։ Հարգելի մանկավարժներ, սիրելի դպրոցականներ, ուսանողներ, շնորհավորում եմ ձեզ գիտելիքի օրվա արդիվ, ամեն տարի գիտելիքի օրվա արդիվ, ես շնորհավորում եմ ձեզ և ամեն անգամ համոզվում, որ անցած մեկ տարին իզուր չի անցել մեր մատաղ, սերնդի և պատանիների ու աղջիկների կրթության ու դասիրակության գործում։ Մենք հպարտ ենք այդ իրողությամբ, ամեն մի քաղաքակիր ժողովրդի համար դա առաջնային ու վեհագույն գործ է, այդ վեհագույնի գործի իրականացնողները մեր մանկավարժներն են, նրանք, ովքեր համամարտկային և ազգային գիտելիքների շտեմարանից մաս առ մաս վերցնում ու տալիս են նոր սերնդին։ Սիրելի աշակերտներ, ուսանողներ, կրթություն և դասիրակություն ստանալով դուք ձեր քայլերն եք կատարում դեպի մեծ կյանք և ինչ ուղղությամբ էլ որ ընթանա ձեր ուղին, շատ կարևոր է հիշելը, որ դուք ազատության սերունդն եք։ Մի քանի օրից մենք ձեզ հետ միասին կտոնենք մեր հայրենիքի անկախության 25-ամյա հոբելյանը։ Դուք և մեր անկախությունը գրեթե հասակակիցներ եք։ Միաժամանակ այդ անկախության ժառանգորդն եք և պարտավոր եք պահպանել, զարգացնել ու հարստացնել բոլոր այն հաղթանակներն ու ձեռքբերումները, որոնք ձեզ է փոխանցվում ավագ սերնդի կողմից։ Հայրենիքի հզորացումը, բարեկեցությունը պայմանավորվում են ոչ միայն նյութական միջոցներով, այլև առաջին հերթին գրագետ ու հայրենասեր սերունդ ունենալով։ Ուստի հարուստ գիտելիքներով զինվելը ձեր պարտքն է հայրենի պետության ու հարազատ ժողովրդի հանդեպ։ Առանձնակի ջերմությամբ ու սիրով շնորհավորում եմ առաջին անգամ դպրոց մտնող մեր երեխաներին, մաղթելով նրանց խաղաղ, կապույտ ելքինք, բարեհաջող ուսումնառություն։ Իմ շնորհակալության խոսքն եմ ուղղում բոլոր մանկավարժներին, մանկապարտեզների դասի ակներին, մատաղ սերնդի կրթությամբ ու դասիրակությամբ սպաղվող բոլոր աշխատողներին, բարի երծես, երջանկություն և նորանոր հաջողություններ։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյան։ Սիրելի աշակերտներ, ուսանողներ, մանկավարժներ, կրթության բնագավառի ներկայացուցիչներ ու ծնողներ, լավագույն մաղթանքներով շնորհավորում են բոլորիդ այս հիասքանչ տոնի, գիտելիքի և դպրության օրվա արդիվ։ Այս տոնով ազդարարվում է նոր ուսումնական տարվա սկիզբը, որը հնարավորություն է ընձեռում նոր գիտելիքներով հարստանալու ու նոր նպատակներ կյանքի կոչելու համար։ Ավանդաբար մեր ազգը խորհարգանք է տածում գիտելիքի և կրթության հանդեպ, և դրա շնորհիվ է, որ այս տոնը սիրված է և սպասելի։ Այսօրը յուրահատուկ է հատկապես առաջին անգամ դպրոց ոտք դնող մեր փոքրիկների համար։ Սիրելի փոքրիկներ, բարի գալուս ձեր կյանքի նոր փուլ, որտեղ համոզված եմ իրենց հոգատար ու բանիմաց վերաբերմունքով մեր կողմից սիրված և հարգված մանկավարժները ձեզ կփոխանցեն իրենց գիտելիքներն ու փորձը։ Գիտելիքն անգնահատելի արժեք է։ Վստահ եմ, որ գիտելիքներով հարստացած սերունդն է մեր երկրի ապագան, մեր վաղվա օրը։ Յուրաքանչյուր պետության և հասարակության վաղվա օրը երաշխավորված է, եթե հասարակության անդամները կրթված են։ Այսօր մեր մանկավարժների հայրենանվեր աշխատանքի շնորհիվ դպրոցը դարձել է այն դարբնոցը, որի շնորհիվ կրթվում և հետագայում մասնագիտանում են մեր երեխաները։ Կրթված անհատը երկրի հարստությունն է, մեր պետականության պահապանն ու ազգային արժանապատվության գրողը։ Կրկին շնորհավորելով գիտելիքի և դպրության օրվա կապակցությամբ, մանկավարժներին մաղթում եմ հաջողություններ կրթության հայրենանվեր գործում, նորանոր հաջողություններ ու ձեռքբերումներ, իսկ աշակերտներին և ուսանողներին նոր գիտելիքներով հարուստ ուսումնական տարի։ Վանաձոր համայնքի ղեկավար Սամվել Դարփինյան։ Սիրելի աշակերտներ, ուսանողներ, ծնողներ, հարգարժան մանկավարժներ, կրթության ոլորտի ներկայացուցիչներ, ջերմորեն շնորհավորում եմ սեպտեմբերի 1-ի գիտելիքի և դպրության օրվա կապակցությամբ։ Նոր ուսումնական տարվա հետ ազդարարվում է նաև նոր գիտելիքներով զինվելու կյանքի սկիզբը։ Օրը հիրավի տոնական է հատկապես առաջին անգամ դպրոց մուտք գործող փոքրիկների համար, որոնց համար դեռևս անհասանելի է գիտելիքի անսահման դարբնոցը, դպրոցը։ Սիրելի առաջին դասարանցիներ, համոզված եմ, որ այստեղ փորձառու և բանիմաց մանկավարժները ձեզ կընդունեն մայրական քնքշությամբ ու ներողամտությամբ։ Շնորհավորում եմ ձեզ կյանքի նոր փուլ թևակոխելու կապակցությամբ, մաղթում, որ այն լինի բեղուն և արդարացնի բոլոր սպասելիքներն ու նպատակները։ Հիրավի գիտելիքը հզոր ուժ է, տոնի խորհուրդը առանձնահատուկ է հայ ժողովրդի համար, գիտելիքը մարդուն կշիռ է տալիս նոր հնարավորություններ ինքնադրսևորվելու համար, կերտումներ կան ամուր հիմքերի վրա դնելով ապագան, գիտելիքը յուրահատուկ հարստություն է, որ երբեք չի խամրի և չի կորչի, գիտելիքներով զինված սերունդն է հզոր պետության արհավատյան։ Մեկ անգամ ևս շնորհավորում եմ գիտելիքի և դպրության օրվա կապակցությամբ ցանկանում նորանոր հաջողություններ ուսման մեջ, իսկ սերունդներ կրթող մեր մանկավարժներին մաղթում նորանոր ձեռքբերումներ և թող միշտ գնահատված լինեն իրենց ազգանվեր գործում։ Ստեփանավան համայնքի ղեկավար Միքայել Ղարաքեշիշյան։ Սիրելի աշակերտներ, ուսանողներ, մանկավարժներ և ծնողներ,
Սրտան շնորհավորում եմ բոլորիդ գիտելիքի եւ դպրության օրվա արդիվ։ Սեպտեմբերի 1-ը կարևոր մեկնարկ է նոր գիտելիքներ ձեռք բերելու, կրթության նոր փուլ սկսելու շրջան։ Այսօր առանձնահատուկ նշանակություն ունի հատկապես առաջին դասարանցիների համար։ Նրանք առաջին անգամ ոտք են դնում գիտելիքների զարմանահրաշ աշխարհ, որտեղից էլ սկիզբ է առնում կրթության եւ գիտության երբեք չընդհատվող ճանապարհը։ Ջեմ շնորհավորանքներս եմ հողում մեր փոքրիկներին եւ մաղթում բարձր առաջադիմություն։ Իսկ մանկավարժներին հաջողություն եմ մաղթում իրենց շնորհակալ աշխատանքում։ Այսօր նրանց ուսերին է մեր երկրի համար արժանավոր քաղաքացիներ դասյարակելու կարևոր գործը։ Կրկին շնորհավորում եմ լուսավոր սկիզբ եմ մաղթում բոլորիդ։ Նոր ուսումնական տարին թող առավել հագեցած ու արդյունավետ լինի։ Ալավերդի համայնքի ղեկավար Կարեն Փարեմուզյան։ Շարունակում ենք թողարկումը, մինչ կրկին կանրադառնանք սեպտեմբերի 1-ի իրադարձություններին։ Շարունակվում է Վանաձորը սրտում հեռուստանախագիծը, այսօր Վանաձորը սրտում Արման Հափինյան։ Վանաձորը սիրում եմ, որովհետև շատ գեղեցիկ քաղաք է, շատ գեղեցիկ բնություն ունի, շատ հրաշալի մարդկանցով լի է, շատ գեղեցիկ մշակութային արժեքներով լի քաղաք է, ունի շատ լավ գեղեցիկ հարուստ պատմություն Վանաձորը, և ես չեմ պատկերացնում ինձ որևէ մեկ այլ տեղ ապրելու, ստեղծելու։ Իմ ցանկությունս այսօրվա օրով էլ մինչև այսօր ես ինքս ինձ իմ շրջապատին ապացուցել եմ, որ այո, ես իմ ցանկությունն ենք այն մեծ է իմ սերը իմ քաղաքի նկատմամբ, որ ես այսօր այստեղ եմ ապրում, այստեղ արարում իմ հարազատ քաղաքի մեջ իմ ժողովրդի հետ շփվում։ Մարդուն շրջապատող արժեքները բնութագրում են նրան, տալիս պատկերացումներ անհատի նախասիրությունների, հայտնի ու անհայտ զգացմունքների և այլնի մասին։ Վանաձորցին շրջապատված է Վանաձորով, քաղաք, որի բնակիչը լինելը պատիվ է։ Բնորան, որտեղ ապրած յուրաքանչյուր օրը իր անջնջելի հետքն է թողնում մարդու բնավորության վրա, դարձնում հյուրասեր, առատաձեռն, բարի և հոգատար։ Վանաձորցուն մշտապես մտահոգում է ընկերոջ, հարևանի և առհասարակ համակարգացու խնդիրը։ Ապրել ուրախանալով դիմացինի երջանկությամբ և օգնության հասնել, երբ դրա կարիքը կա, այսպիսին է վանաձորցին, ում բացի անհատական խնդիրներն ու ուրախությունները մտահոգում է նաև քաղաքի խնդիրը։ Երջանկություն պարգևում դրական ցանկացած փոփոխություն։ Լորվա թագուհուն, վանաձորցու հայրենիքը չսիրելը անհնարին է։ Հնարավոր չէ Վանաձորի բնությունը չսիրել։ Մեր ամբողջ հանրապետության մեջ մեր լորվա հողուջուրը յուրահատուկ բնություն ունի։ Յուրահատուկ բնություն, որը որ ես չեմ պատկերացնում մի վանաձորցի, որը դա չսիրի, չգնահատի։ Անգամ հավատացնում եմ, որ շատ շատերին հենց Վանաձորում ապրելու, ստեղծելու, արարելու դա շատ է պահում ստեղ մարդու։ Այո, վանաձորցուն Վանաձորում առաջին հերթին պահում է չքնաղ բնությունը, քաղցրահամ ջուրը, օդն ու այն ամենը, ինչ հանդիսանում է Վանաձորի անբաժանելի մասնիկը, այցեքարտը։ Վանաձորը աշխարհում միակ քաղաքն է, որտեղ հանքային ջուրը հոսում է բոլորին հասանելի աղբյուրից, անմահական թթու ջրից, սիրով խտացած օդից ու սարերի և անտառների մեջ վեր հառնած քաղաքից հեռու մարդն ապրել ան կարող է։ Այս ամենն էլ հենց Վանաձորցում դարձնում է բրունցք, անհաղթահարելի ուժ, որն ունակ է պահպանելով ավանդույթները, ստեղծել նոր արժեքներ, շարանգելով սերունդներին հզոր քաղաք։ Ամբողջ ուժով փորձելու ենք անել առավելագույնս Վանաձորը շնասնելու, ավելի գեղեցկացնելու ու ավելի այնպիսի միջավայր ստեղծել, որ յուրաքանչյուր վանաձորցի, այո, հիանա և պարտանա քաղաքով ավելի քան հիմա։
Արման Ափինյանը ծնվել է Կիրովականում, դպրոցն ավարտելուց հետո սովորել է Վանաձորի Հովհաննես Թումանյանի անվան Պետական Մանկավարժական ինստիտուտի ֆիզմատ ֆակուլտետում։ Զուգահեռ ուսանել է Շինարարության նախարարության Հանրապետական ուսումնական կենտրոնի Վանաձորի մասնաճյուղի հաշվապահական դպրոցում, ստանալով արտադրության հաշվապահի որակավորում։ 1999-2001 թվականներին ծառայել է ազգային բանակում, արժանանալով ՍՊԱ-ի կոչմանը։ Երևանի Պետական Համալսարանի միջազգային հարաբերությունների մագիստրոս է։ Արման Ափինյանն իր աշխատանքային գործունեությունը սկսել է 1994 թվականից որպես փականագործ, այնուհետև նույն ընկերությունում որպես ինժիներ, այնուհետև աշխատել է Սանտեխնիկ ընկերությունում որպես տնօրեն, 2001-2005 թվականներին եղել է Լոռի Սանտեխնիկ ընկերության գլխավոր ինժիներ, որից հետո 1 տարի հանդիսացել է Մարգալատ ընկերության տնօրեն, զբաղեցրել է նաև AG Սերվիզ ընկերության Վանաձորի տեղամասի պետի պաշտոնը, 2007 թվականից մինչև որը զբաղեցնում է Տիգրան և Հայկ ընկերության տնօրենի պաշտոնը, 2008 թվականից Վանաձոր համայնքի ապականու կազմում է, Հայաստանի Հանրապետական կուսակցության անդամ է, 3 երեխայի հայրը ինչպես իր, այնպես էլ փոքրիկների ապագան տեսնում է բացառապես Վանաձորում, չի ժխտում, Վանաձորում խնդիրները շատ են, իսկ որ քաղաքում խնդիրներ չկան, խնդիրների մասին բարձրաձայնողը և դրանք լուծողը մարդն է, դրական ցանկացած փոփոխություն իր հետ բերում է լուծում պահանջող նոր մարտահրավեր, պետք է լծվել լավատեսությամբ և գնալ հաղթանակի ճանապարով։ Վանաձորը ունի բազմաթիվ խնդիրներ, չեմ կարծում, որ մի ժամանակ Վանաձորը չի ունենա խնդիրներ, որտեղ մարդության ծգտում է այնքան շատ, ամիշտ լավին, երբեք չենք բավարարվելու։ Այսինքն այսօր խնդիր կա, այդ խնդիրը այսօր լուծվեց, վաղը պետք է ստեղծենք մեկ այլ խնդիր, այդ խնդիրը ստեղծենք, որպեսզի ավելի էլի լավ լինի։ Իսկ այդ խնդիրները լուծելու, այդ լավին հասնելու համար առաջերթին մենք մեր ժողովրդով, մեր քաղաքի վանաձորցիներով պետք է համախմբված լինենք մի լավի, այդ լավ գաղափարի շուրջ, այսինքն լավատեսություն, տեսնենք լավը, հավատանք լավին, հավատանք ինքներս մեզ, մեր ուժերին։ Ես կարծում եմ այդ պարագայում այդ համախմբվածությունն է խնդիրները լուծելու և վերացնելու։ Միասնականությունը ուժ է, որը բոլոր ժամանակներում դարձել է ամենաբարձր նվաճումների հիմնակարը։ Այս համատեքստում պետք է գիտակցել, որ ցանկալի արդյունքի համար անհրաժեշտ է առաջին հերթին աշխատել, գիտակցելով, որ այդ աշխատանքը միասնականության քո բաժինն է, երբեք չտարանջատվելով թիմից լինել պատասխանատու առաջին հերթին սեփական եսի նկատմամբ։ Սա հաջողության հասնելու ամենակարճ ճանապարհն է, հաջողություն, որը բոլորինս է։ Ես երբեք չեմ դադարել աշխատել, չեմ դադարել ստեղծել ինչ-որ մի բան, պիտանի լինել իմ քաղաքացիների համար, որ իմ կարիքն է զգացել կամ որևէ ինչ-որ մի բանի կարիք ունեցել են մարդիկ ու ես կարողացել եմ օգտակար լինեմ։ Եվ այսօր էլ լինելով թիմի անդամ ավելի շատ ենք անելու, ավելի շատ ենք մեր ժողովրդի համար փորձելու օգտակար լինենք, մեր քաղաք ավելի շենացնենք, ես ինքս լավատես եմ և կոչ եմ անում բոլորիս լինել առաջերթին լավատես, հավատալ մենք մեզ, մեր ուժերին։ Կանաչ քաղաք իմ Վանաձոր, դու դեռ պիտի ծաղկես, ուսո պայծառ քո ապագա, ահա տեսնում եմ ես, ահա տեսնում եմ ես, Գալով գիտելիքի օրվան, տեղեկացնենք, որ այսօր մարզպետ Արթուր Նալբանդյանը կատարել է մի փոքրիկ երեխայի երազանք, ով ցանկանում էր առաջին քայլերը դպրոցում կատարել մարզպետ Արթուր Նալբանդյանի հետ։ Մարզպետն ու հոգևոր առաջնորդը եղել են Աքորի համայնքում։ Մանրամասները Հալավերդու անկյուն գումարած 3 հեռուստաընկերության մեր գործընկերների տեսանյութում։
Ապրիլյան քառորդյա պատերազմում հերոսաբար զոհված Աքորեցի Գևոր Գևորքյանի կրտսեր քույրը փոքրիկ Միլենան ամիսներ առաջ ցանկություն էր հայտնել, որ իրեն դպրոց ուղեկցի լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանը։ Դպրոցական հանդերձանքով կազմոպատրաստ Միլենան անհամբեր սպասում է Արթուրն Ալբանդյանին։ Շալ դպրոց եմ գնալու, սեպտեմբերի 1-ն է, լավ եմ սովորելու։ Խոստումը կատարում է լոռու մարզպետը եւ Վաղարավոյան հյուրընկալվում Գևորքյանների ընտանիքում գիտելիքի օրվա արթիվ շնորհավորանքներից հետո առիթից օգտվելով Արթուրն Ալբանդյանը ցանոթանում է նաեւ Գևորքյանների տան վերջերս ավարտված վերանորոգման աշխատանքին, իսկ գուգարած թեմի առաջնորդ ընտանիքի հորն է հանձնում բարերարի կողմից դրամական աջակցություն։ Ընտանիքի մայրը Իրինա Գևորքյանը զսպելով արցունքները փորձում է երեխաներին ուրախ ուղեկցել դպրոց, ասում է Գևորքի երազանքն է եղել տեսնելու կրտսեր քույրու եղբայրների հաջողությունները։ Ցինք մեր թղային բացապարտենք, որ հանհայրենք է զոհվելու, պաշտպանել հայրենիքը։ Նեն միշտ եղբարն ասել, լավ սովորեք, գյազացիկ ավարտեք, որ գնաք սովորեք։ Լոռու մարզպետի ուղեկցությամբ փոքրիկ Միլենան առաջին անգամ ոտք է դնում դպրոցի բակ, որտեղ էլ տոնական դրամադրությամբ նրանց են սպասում դպրոցի աշակերտները, ուսուցիչները, ծնողները, նաև Միլենայի համադասարանցիները, ովքեր ևս հուզված են։ Սեպտեմբերի 1-ի Աքորու այցը ինքնանպատակ չէր, այն հատկապես կապված էր ապրիլյան քառորդյա պատերազմի օրերին զոհված մեր զինծառայող հերոսի հետ հիմնականում, որովհետև այցելելով այդ դեպքերից հետո հերոս զինվորի ընտանիք, մենք տեսանք, որ այդ ընտանիքում կան դպրոցահասակ երեխաներ և հատկապես Միլենան, ով այս տարի առաջին անգամ էր ոտք դնելու դպրոցի շեմին, և հենց այդ ժամանակ Միլենայի խնդրանքով ես խոստացա, որ անպայման այս սեպտեմբերի 1-ը անց եմ կասնելու Միլենայի հետ Աքորու միջնակարգ դպրոցում, և այսօր մենք այստեղ ենք, մենք փորձեցինք մեր ներկայությամբ ոգևորել մեր աշակերտներին, մեր մանկավարժներին, հաշվի առնելով այն կարևոր հանգամանքը, որ դպրոցն է տալիս հենց ռազմահայրենասիրական դաստիարակության առաջին հիմքը, և ես վստահ եմ, որ այս երեխաների մեջ դեռ ազգին պիտանի մարդիկ շատ կդաստիարակվեն։ Հնչում է միասնական աղոտք, ելույթներ են ունենում և գիտելիքի օր վարթիվ ներկաներին շնորհավորում լոռու մարզպետը, գուգարած թեմի առաջնորդը, դպրոցի տնորենը։ Մենք պարտավոր ենք ձեր ոչ թե ապագայի մասին մտածել, այլ նախ և առաջ ձեր ներգան է կարևոր, թե ինչպես է կառուցվում ներգան։ Ներգայում պետք է դուք այնքան առողջ մեծանաք, այնքան ճիշտ դաստիարակվեք, որպեսզի մենք ունենանք իրապես պայծառ ապագա։ Դպրոցի տնորենը նաև գովասանագրեր է հանձնում նախորդ ուսումնական տարում հաջողություն ունեցած աշակերտներին։ Նոր ուսումնական տարում Աքորու միջնակարգ դպրոց ոտք են դնում 27 աշակերտ։ Մեծ ոգևորությամբ, մեծ ուրախությամբ մեզ համար այսօր կրկնակի տոն դարձավ, մեզ այցելեց Լոռու մարզի մարզպետ Արթուրն Ալբանդյանը, որը մեզ ոգևորություն է պատճառում մեզ։ Հնչում է առաջին զանգը և առաջինցիները դասղեկի ուղեկցությամբ մտնում են իրենց դասարան, որտեղ էլ նրանց սպասում են նվերներ պայուսակների գրենական պիտույքների տեսքով։ Լոռու մարզպետի կողմից հագուստ դպրոցական պարագաներ ստացել են ինչպես Գևորքյանների, այնպես էլ մարզի մի քանի ընտանիքներ։ Լոռու մարզպետի անմիջական հանձնարարականով 2016 թվականին մարտական գործողությունների կամ ծառայության ընթացքում զոհված և վիրավորված ընտանիքներին նախորդ կատարվել է կարիքների գնահատում, խոսքը վերաբերում է ոչ թե ընտանիքի կարիքներին, այլ կոնկրետ անչափահաս երեխաներին, որոնք պետք է հաճախեն դպրոց, այդ երեխաների կարիքների գնահատում։ 6 ընտանիք են ունեցել, որից մեկը հրաժարվել է, մեկը տեղափոխվել է, մնացած 4 ընտանիքներին օգնություն է տրամադրվել հագուստի, կոշիկի, գրենական բիդրիքների և պայուսակների տեսքով։ Առաջին դասարանցիները Լոռու մարզպետին և իրենց առաջին ուսուցչին խոստանում են լավ սովորել և մեր երկրի համար պիտանի քաղաքացիներ դառնալ, իսկ Արթուրն Ալբանդյանն իր հերթին խոստանում է հաճախ լինել դպրոցում և տեղում ծանոթանալ խնդիրներին։ Մերի Գոլոլյան, Արման Տիտանյան, Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերության համար։ Շարունակում ենք թողարկում այս տարի ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից Լոռու մարզի 55 դպրոցների առաջին դասարան հաճախող բոլոր երեխաները ստացել են գրենական պիտույքներ և պայուսակներ։ Մանրամասները առաջարկվող ռեպորտաժում։
Կաշիրի, Ստեփանավանի եւ Թումանյանի տարածաշրջանների 50 համայնքի 55 դպրոցի մոտ 1000 առաջին դասարանցի այս տարի էլ դպրոց առաջին անգամ մուտք գործեց ու լսեց ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի շնորհավորանքը։ 32-րդ ընտրատարածքի բոլոր դպրոցների առաջին դասարանցիները ավանդույթի համաձայն պատգամավորի կողմից ստացան պայուսակներ, գրենական պիտույքներ ու աշխատանքային նյութեր։ Նվերները փոքրիկներին հանձնելու էին եկել հեքիաթների սիրելի հերոսները։ Берем прибавить два, по слогам читать слова. Учат в школе, учат в школе, учат в школе. Книжки добрые любить и воспитанными быть. Учат в школе, учат в школе, учат в школе. Հաշվի առնելով փաստը, որ Կարեն Կարապետյանի կողմից հատկացվող անհրաժեշտ պարագաները ամբողջությամբ բավականացնում են դպրոց հաճախելու համար, պատգամավորի գրասենյակից նախապես հորդորել էին ծնողներին չգնել նշված իրերը։ Դպրոցների տնօրենների խոսքով մեծ մասամբ այդպես էլ եղել է։ Ինձ թվում է, որ ծնողների սոցիալական վիճակը այս միջոցառումը որոշ չափով կթեթևացնի։ Սա պարտավորեցնում է մեզ, պարտավորեցնում է աշակերտներին լինել արժանի քաղաքացիներ մեր հանրապետության համար, տիրապետել գիտելիքներին, լինել ազնիվ, լինել դաստիարակված եւ հանրապետության արժանավոր քաղաքացիներ։ Նա մեր լավ բարեկամն է, որովհետեւ յուրաքանչյուր միջոցառում չի մոռանում, դա լինի առաջի զանգ, վերջի զանգ, մանկավարժի օր։ Ծնողները մեծ սիրով են ընդունում այդ նվերները, հատկապես երեխաներն են մեծ սիրով ընդունում, սպասում են ամեն անգամ։ Կարապետյանների ընտանիքի ընդգծված վերաբերմունքը կրթության ոլորտի նկատմամբ երկար տարիների պատմություն ունի։ Դպրոցներում այս մասին լավ գիտեն, նման ոչ մի նախաձեռնություն այլևս անսպասելի չէ։ Իր ընտրատարածքի համայնքների դպրոցների առաջին դասարանցիների նվերներ անել սեպտեմբերի 1-ին ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը սկսել է դեռևս 1955 թվականից, արդեն 22 տարի է։ Այս գեղեցիկ ավանդույթը կա, շարունակվում է եւ ինձ թվում է պետք է որ անընդհատ շարունակվի։ Բարձր տրամադրություն, հուզմունք ու հպարտություն, գիտելիքի օրը առաջին հերթին տոն է առաջին անգամ դպրոց մուտք գործող փոքրիկների համար։ Այս ուշադրությունը ևս մեկ անգամ ապացուցում է փաստը, որ կարևորվում է գիտելիքը։ Հույսերը մեծ են այն երեխաներից, ովքեր բոլորիս վաղվա օրն են։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը ևս մեկ անգամ շնորհավորելով ինչպես առաջին դասարանցիներին, այնպես էլ կրթության ոլորտի բոլոր ներկայացուցիչներին մաղթում է մեծ ձեռքբերումներ և անսահման եռանդ։ Եվս մեկ տեսանյութ էլ Վանաձորի 3-րդ դպրոցից։ Հովհաննես Թումանյանի անունը կրող դպրոցն այսօր դռները բացեց մոտ 500 աշակերտների առջև, նրանցից 53-ի համար օրը որքան տոնական, նույնքան էլ անսովոր էր։ Առաջին ուսուցիչ, առաջին նստարան, իսկ առաջին զանգի ղողանջը դեռ երկար կմնա նրանց հիշողություններում, ուղեկցելով գիտելիքի անսահման աշխարհ։ Մանկական խաղերին ու խաղալիքներին այսուհետ կփոխարինեն դասագրքերն ու բանիմաց մանկավարժները։ Գիտելիքի ու դպրության օրը տոն է ոչ միայն առաջին անգամ դպրոց մուտք գործող մանուկների, այլև արդեն գիտելիքի հարգն իմացող աշակերտների, ծնողների, նրանց ծնողների եւ իհարկե մանկավարժների համար։ Այսօր որքան էլ խոսենք, քիչ է, որովհետև այսօր տոնական օր է, գիտելիքի օր, եւ ցանկացած մարդ անկախ իր պաշտոնից այսօրը միշտ էլ զգացմունքային է լինում։ Ուզում եմ շնորհավորել բոլորին այսօրվա կապակցությամբ, մաղթել նորանոր բարձունքներ ու հաջողություններ։ Այսօր տոնական օր է եւ ուսուցիչների եւ երեխաների եւ ծնողների համար։ Բոլորին մաղթում եմ առաջինը առողջություն եւ ուսումնական տարին սկսենք բարի տրամադրությամբ։
Հայանե Մովսիսյանը երրորդ զավակին է ուղեկցում դեպի գիտության հնոց, ասում է տպավորությունները եռապատկված են։ Վեցամյա Նարեկն էլ բարձր տրամադրությամբ է մուտք գործում դպրոց, հասցրել է ընկերանալ դասընկերներից մի քանիսի հետ։ Հոստանում է, լավ է սովորելու, որ լավ մարդ դառնա, ասում է նա։ Շատ ուրախ եկել եմ դպրոցից։ Ցանկանում եմ բոլոր երեխաներին անամ երկինք, քաղցր մանկություն, բոլորը սովորեն լավ, լինեն մեր ժողովրդի համար պիտանի զավակներ, բարձր պահեն մեր երկրի պատիվը։ Գիտելիքը հզոր ուժ է, որ ունակեցրել խավարը ցանկացած իրավիճակում։ Մնում է հուսալ, որ գիտության ուղին բռնած ցանկացած ոք կհաղթահարի իր ճանապարհին հայտնված բոլոր խոչընդոտները։ Բարի գալուստ դպրոցական կյանք և շնորհավոր նոր ուսումնական տարի։ Կրթության ոլորտի ներկայացուցիչներին շնորհավորեց նաև Լոռու մարզային հոգենյարդաբանական դիսպանսերի տնօրեն Գայանե Քալանթարյանը։ Գոհար Մովսիսյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Հիմա Լոռու մարզկենտրոն Վանաձոր, այստեղ բարձր տրամադրություն էր ողջ օրվա ընթացքում, ինչպես դիմավորեցին նոր ուսումնական տարին Լոռու մարզկենտրոնում, իմացեք ռեպորտաժից։ Նոր ուսումնական տարում Լոռու մարզում դպրոց կհաճախի 3570 առաջին դասարանցի, որից 1432-ը մարզկենտրոն Վանաձորում։ Ընդհանուր առմամբ մարզային ենթակայության 150 դպրոցներում կսովորի մոտ 26860 աշակերտ։ Մարզկենտրոն Վանաձորի բոլոր դպրոցներում այսօր վաղ առավոտից թևածում էր բարձր տրամադրությունը։ Առաջին դասարան հաճախող երեխաները հյուրերի, բարեմաղթանքների, անակնկալների պակաս չունեին։ Վանաձորի 5-րդ դպրոցի նոր ուսումնական տարվա առաջին հյուրը Վանաձորի նոտարական գրասենյակի նոտար Մամիկոն Ասլանյանն էր։ Վերջինս շնորհավորելով ներկաներին գիտելիքի օրվա կապակցությամբ փոքրինչ առանձնացրեց հայրենիքի ապագա պաշտպաններին։ Այս համատեքստում կարևորելով նաև ռազմահայրենասիրական դաստիարակությունը դպրոցներում։ Թույլ տվեք առանձնահատուկ ողջունել այն տղաներին, ովքեր դպրոցն ավարտելուց հետո համալրելու են հայոց բանակի շարքերը։ Բոլորիդ բարի երթ եմ ցանկանում և գիտելիքի անհուն աշխարհում ձեր տեղը գտնելու ունակություն ու մեծ ցանկություն։ Դպրոցականները ինչպես պատվավոր հյուրի, այնպես էլ իրենց ծնողների համար երգեցին, պարեցին ու արտասանեցին, խոստանալով լավ սովորել և պիտանի դառնալ հասարակության համար։ Գիտելիքների բոլոր փակ դռները մեզ համար դառնալու է ուղեցույց ամբողջ կյանքու։ Մամիկոն Ասլանյանի հաջորդ կանգարը Վանաձորի 4-րդ դպրոցն էր, այստեղ էլ Ասլանյանը դատարկաձեռն չէր եկել, նվերներ փոքրիկներին, բարեմաղթանքներ բոլոր նրանց, ովքեր մեծ հույսեր են կապում այն երեխաների հետ, ովքեր պետք է գիտելիքներ ստանան ու ծառայեն քաղաքի բարօրությանը։ Մամիկոն Ասլանյանը խոստովանում է, ամեն անգամ յուրովի է վերապրում սեպտեմբերի 1-ը, հուզվում յուրաքանչյուր փոքրիկի հետ ու այդ փոքրիկի համար։ Մի պահ մանկացա, մի պահ հիշողությունների գիրկն անցա, ինձ թվում է յուրաքանչյուր ոք յուրով է այս պահը վերապրում, ես արդեն երևի երրորդ անգամ եմ վերապրում այս պահը, այսինքն ես եմ գնացել, իմ որդիներն են առաջի դասարան գնացել և նաև հիմա ես կարողանում եմ նաև գնամ ու առաջի դասարանցիներին որևէ կերպ իմ ողջունի խոսք եղեմ, այնպես որ այս օրվա խորհուրդ ինձ համար շատ ավելի մեծ է, քան ուղղակի ուսումնական տարին սկսել, իմ կարծիքով գիտելիքի հեքիաթային աշխարհը պիտի կարողանա իր մեջ կլանել ինչքան հնարավոր է շատ ու շատ մարդկանց։ Տեղափոխվում ենք Վանաձորի 22-րդ դպրոց, այստեղ դպրոցականներին հյուրընկալվել էին դպրոցի կառավարման խորհրդի անդամները, խորհրդի նախագահ Մարինե Հովանիսյանի գլխավորությամբ։ Հյուրերը դատարկաձեռն չէին եկել դպրոցականների համար խորհրդանշական նվերներ հանձնելուց զատ, խորհրդի անդամները մանկացան փոքրիկների հետ, հյուրերը իրենց հետ ծաղրածուին էին բերել, ով ակտիվ խաղերում ներգրավվեց ոչ միայն առաջին դասարանցիներին, նաև նրանց ծնողներին և ինչու ոչ ուսուցիչներին։ Որանքը ստույլ տվեք ասել մեջ բերելով Տաթևի համալսարանի ռեկտոր, Հայազգի պայծառ ներկայացուցիչ Գրիգոր Տաթևացու խոսքերով, բուսեք սիրով,
ծաղկեք հույսով, կանաչեք հավատով, պտղաբերվեք լավ գործերով, շնորհավոր նոր ուսումնական տարի։ Ես ուզում եմ լավ սովորեմ դպրոցում, որ դառնամ բանկի կառավարիչ։ Դառնամ մլիցա։ Շնորհավոր եմ ես իմ ընկերներին առաջին ցանկի կապակցությամբ։ Լոռու մարզպետարանի գյուղատնտեսության և բնապահպանության վարչության պետ Գրիգոր Հակոբյանն ու Վանաձոր համայնքի ավականու անդամ Արմեն Մատինյանն էլ փոքրիկներին հյուրընկալվեցին 15 և 23 դպրոցներում։ Վերջիններս երեխաների հետ կիսեցին առաջին անգամ դպրոց մուտք գործելու ուրախությունը։ Փոքրիկները նաև նվերներ ստացան 15-րդ դպրոցի շրջանավարտ Նվեր Աբրահամյանի կողմից։ Երկու դպրոցներում միասին այս տարի առաջին դասարան կհաճախի մոտ 150 երեխա, նրանք բարեմաղթանքների և անակնկալների պակաս չունեին։ Շնորհավորում եմ բոլոր մեր ժողովրդին, բոլոր ծնողներին և ցանկանում եմ, որ մեր հանրապետությունում լինի խաղաղություն, որպեսզի մեր երեխաները խաղաղության մեջ ապրեն և լավ ապրեն։ Ես մաղթում եմ իմ հարազատ դպրոցին, առաջի դասարանցիներին նոր հաջողություններ, նոր կյանքում, իրենց նոր սկսվող կյանքում, ցանկանում նրանց ուսման մեջ հաջողություններ և ցանկանում եմ հատուկ շեշտել, ուսման դերը շատ կարևոր է մեր կյանքում, չհասված որոշ բացառությունները իմ կարծիքով ուսման բնագավառում հաջողությունները կյանքի ցանկացած բնագավառում հետագայում պետք են գալիս։ Վանաձորի 28 և 30 դպրոցներում էլ հյուրընկալվեցին Լոռու մարզպետի օգնական Արման Սարգսյանը, Վանաձոր համայնքի ավականու անդամներ Վահագն Դավիթավյանը և Կարեն Բարավյանը, վերջիններս ևս իրենց անակնկալներով և ուշադրությամբ մասնակիցը դարձան գիտելիքի օրվա մեծ տոնին։ Կմաղթեմ, որպեսզի ամեն իրենց օր, որը պետք է լինեն դպրոցում կամ այն 10 տարիները, 12 տարիները, որոնք պետք է նրանք սովորեն, յուրաքանչյուր օրը կարողանան օգտագործել, յուրաքանչյուր օրը նպաստ բերի իրենց, յուրաքանչյուր օրը նրանք կարողանան մի նոր բան սովորել, որպեսզի հետագայում այդ ամենը ծառայեցնեն մեզ բոլորիս։ Վերջապես եկող սերունդը վաղը մյուս օրը պետք է գա փոխարինելու մեզ։ Ես նրանց մաղթում եմ ամենալավը, մանավանդ այդ փոքրիկներին, որ տեսնում ես հուզմունքով լցվում ես, ես կցանկանամ, որ նրանք նախ անհոգ իրենց մանկությունը անցկացնեն, գոնե դպրոցական տարիներին լինի այնպես, որ նրանց ժամանակը և տրամադրվածությունը միայն լինի դպրոցի համար, սովորեն լավ, նրանց համար բարենպաստ պայմաններ լինի և կա բնականաբար համեմատաբար տարիներ առաջվա այսօր դպրոցները ավելի հարմարավետ են, վերանորոգված են, մաղթում են, որ ապագայում նրանք մեր ապագան են, լավ երեխաներ դառնան, լավ մարդիկ դառնան, կիրթ մարդիկ դառնան։ Քանի որ այս առաջին քայլը լինելու է նրանց կյանքի, նրանց հաջողությունների, նրանց վերելքի, հենց այս առաջին քայլը, և Աստված տա, որ մեր այսօրվա առաջին անգամ դպրոց ոտ դրած երեխաները իրենց կյանքում հասնեն մեծ բարձունքների։ Տեղեկացնենք, որ ազգային ժողովի պատգամավոր Արկադի Համբարձումյանի կողմից Լոռու մարզի մի քանի տասնյակ համայնքների դպրոցների երեխաները ստացել են գրենական պիտույքներ և պայուսակներ, այդ ցանկում էր նաև Վանաձորի 30-րդ դպրոցը։ Նախ ուզում եմ ազգային ժողովի պատգամավոր Արկադի Համբարձումյանի անունից նոր ուսումնական տարվա կապակցությամբ շնորհավորել բոլորին, մանկավարժներին բեռնավոր աշխատանք, իսկ աշակերտներին ուսման մեջ միայն ու միայն հաջողություններ։ Ցանկանում եմ, որ երկրակամարում միշտ խաղաղություն տիրի, զերծ մնանք պատերազմներից և ապրենք խաղաղությամբ։ Կանաչ ճանապարհ ձեզ բոլորին։ Սպասվող եղանակի մասին տեղեկությունները կարճատև դադարից հետո կներկայացնի Արնա Անտոնյանը, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում ամենայն բարիք ցտեսություն։ Մերև ձեզ եղանակի տեսության աջակիցն է Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Լոռու մարզում 8-ի առավելագույն ջերմաստիճանը կլինի 25 աստիճան տաքություն, այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։
Դաշիրում գիշերը սպասվում է 31 ցերեկը մինչև 22 աստիճանտակություն, Ալավերդիում գիշերը սպասվում է 18 ցերեկը մինչև 25 աստիճանտակություն, Սպիտակում գիշերը կդիտվի 14 ցերեկը մինչև 23 աստիճանտակություն, Ստեփանևանում գիշերը սպասվում է 14 ցերեկը մինչև 22 աստիճանտակություն, Մարզկենտրոնում գիշերը կդիտվի 18 ցերեկը մինչև 25 աստիճանտակություն, Երևանում գիշերը սպասվում է 19 ցերեկը մինչև 30 աստիճանտակություն։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ վաղը սեպտեմբերի 2-ին օրվա 2-րդ կեսին սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Քամին կլինի մինչև 7 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը կնվազի ևս 2 աստիճանով։ Եղանակի մասին այսօր այսքանը, անկախ եղանակից ժպտացեք հաճախ, ցտեսություն։